մյուս 3 թիմերը Փյունիկը, Արատ, Արմենիան եւ Ալաշկերտը նույնպես ինչքան հնարավոր է հերոն կգնան Եվրագավաթներում Խարիտոն Այվազյանի վտանգավոր փոխանցումը արվածում է Խլյոբասը Մայրովիչ գնդակը հայտնվում է դարպասում եւ Արտեմ Գասպարյանը արձանագրում է դարպասի գրավում խաղից դուրս վիճակ չկա Արատի ֆուտբոլիստները խաղից դուրս վիճակ են պահանջում մրցավարից սպասեն կրկնապատկերին եւ քիչ անց կհասկանա կար խաղից դուրս վիճակ թե ոչ Մաքսի Մայրովիչը 7 գոլ 3 գոլային փոխանցում ուներ իր ակտիվ վերջինիս կողմից իհարկե գոլային փոխանցումը Դմիտրո Խլյոբասը կատարեց բայց հենց Խարիտոն Այվազյանի սրող փոխանցումից հետո ծնվեց այս ամենը խնդրեմ եւս մեկ անգամ տեսնում ենք եւ այս կրկնապատկերը արդեն շատ հարցերի պատասխան տեսնենք այս անգամ ինչա որոշում է կայացնում արվածում է Ռազմիկ Հակոբյանը եւ դառնում հրաշալի գոլի հեղինակ Քիչ առաջ ունենալով շատ ավելի լավ հարվածային դիրք որոշեց փոխանցում կատարել, բայց այս անգամ խորամանկում է Ռազմիկ Հակոբյանը։ Վայելենք։ Ինչպիսի հարված է կատարում Արսեն Բեգլարյանը, չհասավ նաև Արման Ղազարյանը եւ գեղեցիկ հարվածով հաշիվը դառնում է 1-1։ 7-րդ գոլը Ռազմիկ Հակոբյանի ընդդեմ։